Հայրիկ, ինչու էին բոլորը միան մեր ձերքերը շեղմում? Որովհետև Փողոս պապը մեր ընտանիքից էր. Իսկ նա ուրիշ ընտանիք ունեցել է? Հա, երբ փոքր է եղել. Կարապետն էլ մեր ընտանիքից է. Հա, և իր ընտանիքն էլ ունի. Իսկ նրա ընտանիքը մերն էլ է? Երկե։ Ուրեմն ես քանի ընտանիք ունեմ? Հայրիկ, դու որ փոքր էիր, ուրիշ ընտանիք ունեիր. Ես էլ, մայրդ էլ. Ես էլ պիտի ուրիշ ընտանիք ունենամ. Դու էլ ուրիշ կունենաս. Մեր ուրդ էլ? Մեր ուրդ էլ. Ինչ եղավ, ինչու տխրեցիր, դու արդեն մեծ ես. Հայրիկ, բոլոր ընտանիքները բաժանվել են այդպես. Հայրիկ, պապիս պապն էլ ուներ ուրիշ ընտանիք? Ուրիշ էր, ուրիշ. Իսկ բոլորից սկզբում նրանց պապը? Նա էլ էր ուրիշ. Հայրիկ, ուրիշ ընտանիք շատ կա? Շատ. Հայրիկ, ինչպես է, որ մեր ընտանիքում ես անում եմ այն, ինչ որ անում եմ, դու անում ես այն, ինչ որ անում ես. Երբ պիտի մարդավարի խոսես? Հարիկ, ինչու է այնպես, որ ես քո ուսերին եմ նստում? Քո ուսերին էլ կնստեն, դեռ որտեղ ես? Ուրիշ ընտանիքից. Չէ, ինչու, քո ընտանիքից. Դու պիտի իմ ուսերին նստես. Չէ տղաս, ես չէ. Հայրիկ, մեր բակի վարդանն էլ մեր առաջին պապի ընտանիքից է. Հա. Իսկ տոնց ծախող կոպչիկը, որն ես չի սիրում? Նա է. Սա? Հա. Սա? Հա. Սա? Հա. Սա?